Հարգելի գործընկերներ, բարև ձեզ։ Հուսով եմ ուժեղ եք, ավելի ճիշտ նույնիսկ վստահ եմ, որ ուժեղ եք։ Կարելի է ասել այս ընթացքում ձեզանից շատերը, առնվազն ես շատ լավ տեղյակ եմ դրանից, ինչ աստիճան ճնշումների են ենթարկվել։ Բայց այդ ճնշումներից եւ ոչ մեկը արդյունք չի տվել։ Այլ հարց է, որ արդեն այս փուլում բոլոր յուրաքանչյուր այդ ճնշման դեպքերը լինելու են սահմանադրական դատարանում քննության առարկաներից մեկը, որովհետև ընտրությունները դա պարզապես քվեարկությունը չի։ Ընտրությունները դա ողջ այդ գործընթացն է, այդ շղթան է, որը ավարտվում է քվեարկության օրով։ Եվ կարելի ասել այն բոլոր դեպքերը, որոնք մենք ունեցել ենք, երբ մարդկանց ուղղակի առանց ոչ մի պատճառի, ինչ է որ իրենց համար ցանկալի դիրքերից հանդես չեն գալիս, ինչ է որ հանդիսանում են Հայաստան դաշինք թիմի անդամ, բերման էին ենթարկում, ստուգողական գործողություններ էին կատարում, դրանցից յուրաքանչյուր դեպքի համար պատասխանատվության ենթարկվելու են։ Այդ թվում նաև հենց սահմանադրական դատարանում ընտրական գործընթացի քննության շրջանակներում։ Հիմա ուզում եմ մի քիչ ավելի կոնկրետ ձեզ ներկայացնեմ, թե ինչ ենք մենք բարձրաձայնելու սահմանադրական դատարանում։ Դուք կհիշեք, երբ մենք խոսում էինք, որ կա վարչական ռեսուրսի չարաշահում։ Մենք բոլորս էլ կարելի ասել անզեն աչքով նկատում էինք, թե ինչպես են հազարավոր ոստիկաններ միշտ ուղեկցում քաղաքացիական պայմանագիր ուժի պատգամավորի թեկնածու, վարչապետի թեկնածու անձին։ Բոլորս հիշում ենք, թե ինչպես էին կրթական հաստատություններից մարդկանց տանում հանրային հավաքների։ Նույնիսկ հիշում ենք, թե ինչպես էին դպրոցի ուսուցիչները ասում, որ դասաժամը 1 ժամ շուտ են ընդհատել, ինչա որ պետքա գնան հանրային հավաքի։ Սա վարչական ռեսուրսի չարաշահում է։ Առհասարակ նման դեպքերը նախկինում ևս բարձրաձայնվում էին տարբեր ժամանակահատվածներում, բայց այս դեպքը ունի մեկ առանձնահատկություն։ Հայաստան դաշինքը ունի դատական ակտ, որով հաստատվել է, որ վարչական ռեսուրսի չարաշահում կիրառվել։ Եվ սա ևս սահմանադրական դատարանում ընտրությունների ամբողջ գործընթացի գնահատման տեսանկյունից էական հանգամանքներից մեկն է։ Մյուս հանգամանքը, դուք բոլորդ հիշում եք, ապրիլի 25-ին վարչապետի պաշտոն զբաղեցնողը ներկայացրեց հրաժարական։ Դե ինչ ա լինում, չէ, եթե մարդը հրաժարական ա տալիս, նշանակում է այդ պաշտոնից ազատվում է։ Այսինքն առնվազն ցանկացած այլ իրավիճակում բոլորս այդպես գիտենք։ Բայց այս դեպքում այդպես չեղավ։ Հրաժարականը տրվեց, բայց անձը նույն կերպ շարունակեց պաշտոնավարել։ Ինչի համար շարունակեց պաշտոնավարել կրկին, որպեսզի հնարավորություն լինի վարչական ռեսուրսի իրացումը ապահովի այս ողջ գործընթացում։ Այն էլ ոչ թե իրացվի, այլ հստակ չարաշահվի։ Մյուս հանգամանքը։ Ընտրություններին քվեարկությանը ավելի կոնկրետ, բոլորս էլ մասնակցել ենք։ Ինչ է մեզնից պահանջվում։ Անձնագիր կամ նույնականացման քարտ։ Հիմա եթե ես ձեզ ասեմ, որ 109,618 քաղաքացու դեպքում անձնագիրը չի աշխատել։ Պատկերացնում եք թիվը։ Ընտրություններին մասնակցել է 1,280,000 մարդ, եթե չեմ սխալվում, որոնցից կրկնում եմ 109,618 մարդու անձնագիր չի աշխատում։ Այդ ժամանակ ինչա տեղի ունենում։ Մասնագետ, որը նստած է այնտեղ, ստեղնաշարով պարզապես մուտքագրում է տվյալ։ Հարց. կարող է այդ մասնագետը պարզապես մեկ այլ անձի տվյալ է լրացրել։ Կարող է այդպես բազմաթիվ դեպքերում լրիվ ուրիշ անձանց տվյալներ են լրացվել ու լրիվ ուրիշ անձին գնացել են քվեարկել են։ Հարց. հնարավոր է հենց այս բանաձևով շրջիկ խմբերի մեխանիզմը պատշաճ կերպով իրացվել է։ Առնվազն պայմանները լրիվ դրա համար են։ Ու հարց է առաջանում. այդ ոնց է ստացվում ընտրություններին մասնակցում է 1,280,000 մարդ, որոնցից 109,618-ի անձնագիրը չի աշխատում։ Ես այս թիվը պատահական չի, որ նշում եմ, որտեղ այս թիվը ըստ էության վճռորոշ նշանակություն ունեցող թիվ է ընտրությունների մեջ։ Մյուս թիվը հնչացնեմ։ 23,790 քաղաքացու դեպքում անձնագիրը երբ աշխատում է, բայց լուսանկար դուրս չի գալիս։ Հիմա պատկերացնենք մեզանից մեկը վստահված անձ է ընտրական տեղամասում։ Լուսանկար դուրս չի գալիս։ Ինչպես ենք վերիֆիկացնելու այդ անձը նշված անձն է թե ոչ։
Այդ անձը եկել է իր անձնագրով, թե պարզապես գիդի ընտրական տեղամասում տվյալը կա, դրանով ներկայացել է։ Այս խնդիրը ինչպես պետք է լուծվեր։ Պետք էր ուղղակի մինչև քվեարկության օրը պետությունը ունենալով պարտականություն լուծած լիներ, որ չլինեին 109,000-ից ավել անձնագրեր, որոնք չեն աշխատում, չլինեին անձնագրեր, որոնցից լուսանկար դուրս չի գալիս, որ մարդիկ չկարողանան պարզել, արդյոք այդ անձը պատշաճ սուբյեկտ է, թե ոչ։ Մյուս թիվը։ Այս հանգամանքը իհարկե առավել քան ցավով եմ նշում, խոսքը գնում է 10,993 ընտրողների մասին, որոնք հենց հանդիսանում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչները։ Երբ մենք կարելի ասել Հայաստան Դաշինքի առաջնորդները խոսում էին, կարելի ասել հենց արժանապատվության վերականգնման մասին, այդ թվում դա վերաբերում էր նաև զինված ուժերին։ Եվ երբ տեսնում էինք այն տեսանյութերը քվեարկության օրվա, թե ինչպես էին զինծառայողները իրենց կամքին ուղղակի հակառակ, էլ կարելի ասել ինչ-որ անհասկանալի մեխանիզմների ներդրմամբ, որ քվեաթերթիկները արդեն պատրաստած սպասում էին զինծառայողներին, էլ որ մեկը դրսից ուղղորդում է, ասում է կգնաս հիմա կմտնես, մյուսը հետո կմտնի։ Մենք այդ ամենը տեսանք։ Սա փաստեր են, բայց եկեք մեկ այլ հանգամանք էլ նշեմ։ Զինծառայողների դեպքում ամբողջ գործընթացը պահվել է գաղտնի։ Ամբողջ։ Ովքեր են ընդգրկված ցուցակում, որ ընտրական տեղամասում են քվեարկում, ամբողջը պահվել է գաղտնի։ 10,993 անձանց քվեարկություն, որոնցից ոչ մի տեղեկություն հայտնի չէ։ Հարց է առաջանում զինված ուժերի հետ կապված, նորմալ չէ արդյոք, որ պրոցեսները գաղտնի պահվեն։ Հարգելի գործընկերներ, նույնիսկ ամենախիստ գաղտնիության ռեժիմով օպերատիվ հետախուզական գործունեության հետ կապված հարցերը վերաքննիչ դատարանում բողոքարկման ենթակա են։ Մարդը թուղթ է ստորագրում, ասում է գաղտնիությունը կպահպանեմ ու ծանոթանում է թղթին։ Բայց դեպքում ինչի են նման կերպ գաղտնի պահում։ Ինչն է եղել շարժառիթը։ Եվ ինչի անձնագրի կամ անձնագրի գոնե որոշակի պատշաճության մակարդակի փաստաթուղթ չի նախատեսվել։ Պարզապես քվեարկել են զինվորական գրքույկով։ Իսկ ես ցավով կարող եմ ասել, այդտեղ կեղծիքները եւս առավել քան հավանական ու հիմնավոր միջավայր են ստեղծում դա անելու համար։ Մյուս հանգամանքը։ Պատկերացրեք հրապարակվել են ընտրողների ցուցակները։ Իսկապես մեր գործընկերները 24 ժամյա ռեժիմով, իդեպ նաև հենց հիմա ուսումնասիրում են այդ հրապարակված ցուցակները։ Այստեղ ներկա չեն, բայց կատարում են իրենց աշխատանքը, կարելի ասել Հայաստան Դաշինքի որպես իրական թիմակիցներ, քանի որ կարծում եմ մեզանից յուրաքանչյուրին նման վարքագիծը առավել քան բնորոշ է։ Պատկերացրեք հրապարակվել են ցուցակներ։ Ցուցակներում գրված է, որ ստորագրել է 1000 անձ։ Հաշվում ենք, տենում ենք 1000 անձ է ստորագրել։ Բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրությամբ 1000 չի, 1500 է։ Այդ 500-ը որտեղից հայտնվեց։ Այդ 500-ը ինչի համար հայտնվեց։ Այդ 500-ը հայտնվեց, կարծում եմ շատ պարզ պատճառով, որպեսզի իբրև ընտրության արդյունքները լինեն այն, ինչ եղան, կամ այն, ինչ ներկայացվեց հանրությանը։ Չի կարող նորմալ լինել, որ պատկերացրեք կա ստորագրված ցուցակ, ստորագրությունների քանակը X է, բայց ԿՀ-ի հաշվարկով դա ավելանում է նման ծավալով։ Սա եւս այն հարցերից մեկն է, որը արդեն կոնկրետ փաստերով ենք ներկայացնելու Սահմանադրական դատարանին։ Այլ կերպ ասած, Սահմանադրական դատարանին մենք ներկայացնելու ենք թե այն ռիսկերը, այսինքն այն խնդիրները, որոնցից ծնվում են ընտրախախտումները, թե փաստերով արձանագրված ընտրախախտումները։ Եվ ես գտնում եմ, հարգելի գործընկերներ, որ այս ամբողջը ինչը ներկայացրեցի։ Էլ ես չէի խոսում են ատելության խոսքի մասին, որ թե ինչեր ասես մեր հայրենակիցների նկատմամբ սպառնալիքները հնչում էին ամենաբարձր հնարավոր ատյաններից, ամենաբարձր հնարավոր պաշտոնի կարգավիճակից, ու ինչն եմ ուզում հատուկ ընդգծել, որ Հայաստան Դաշինքի թիմակիցներից եւ ոչ մեկ նույն կերպ չպատասխանեց եւ ոչ մի դեպքում, քանի որ իսկապես դա մեր վարքականոնին հարիս չէր։ Այդ խնդրին էլ նույնիսկ հիմա չեմ անդրադառնում։ Այս ամբողջի համակցությունը թույլ է տալիս պնդել մի բան, որ մեր կողմից վերհանված ընտրախախտումները բացառում են ժողովրդի իրական կամքի, իրական ընտրության բացահայտումը։ Այլ կերպ ասած, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը
Հայաստանի Հանրապետության քաղաքացիները քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը հաղթանակ չեն տվել, հարգելի գործընկերներ, եւ ես սա հստակ եմ արձանագրում։ Պատկերացրեք, եթե չլինեին այս 200,000-ը գրեթե անցնող նույնիսկ ընտրախախտումները։ Պատկերը լրիվ այլ էր լինելու։ Այլ կերպ ասած, պատկերը լինելու էր իրական կամքը արտահայտող։ Իսկ այս հարցերը իհարկե ես հակիրճ ներկայացրեցի ձեզ, հարգելի գործընկերներ, ավելի մանրամասն ներկայացնելու ենք Սահմանադրական դատարանին, դիմումը արդեն գրեթե պատրաստ է, կարծում եմ 2 օրում նաև վերջնականապես կսկսենք այդ փուլը եւ տեսնենք, թե Սահմանադրական դատարանում ինչ նոր ուժեղ զարգացումներ են ապահովում։ Շնորհակալություն։